Կասեք, ինչի եք որոշել միանալ այս քայլերթին։ Առաջին նպատակն էն է, որպիսի այս թուրքի իշխանությանը վերջտանք, վերջապես փորձենք մենք մեր երկիրը նորմալ ոտքի կանգնեցնենք, ունենանք հզոր և կայուն երկիր, առաջին նպատակն էդ է։ Անկեղծ ասեմ, ես միշտ դեմ եմ եղել իրեն, այս առաջի օրը չի, ես միշտ մասնակցել եմ բոլոր հավաքներին ու ամենամեծ խնդիրն էնա, որ մեր հայազգը, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ այս իշխանությունը մենակ չարիք է բերել մեր երկրին, մեր ազգին ու ինքը պետք է գնա։ Մեկ գիտեք նաև, որ դուք պատերազմի մասնակից եք, Այո, ապրիլյան պատերազմի մասնակից եմ, որի ընթացքում ստացել եմ բեկորային վիրավորում ծանր։ Ու այս պահին դա մի կողմ դրած, ճիշտ է, ոտքիս խնդիր ունեմ, բայց դա չի խանգարում ինձ, որպեսզի պայքարեմ իմ հայրենիքի համար։ Միջև վերջ պայքարելու եք։ Այո, միջև վերջ, միջև այս իշխանությունը հեռանա։ Տեսեք, առաջին կոչս են է, որ մարդիկ հասկանան, որ այս իշխանությունը միայն խաբել է, միայն մեր երկրին բերել է չարիք, մեր երկիրը ամեն ժամ-ժամ քանդում է, ես կոչս են է, որ մեր հայ ազգը հասկանա, ոտքի կանգնի և վերջապես ազատվի այս իշխանությունից, գա այնպիսի իշխանություն, ով կկարողանա մեր երկիրը, մեր երկրի անունը բարձր պահի, մեր սահմաններն էլ անսասան։